Բարև ձեզ, արգելի ռադիո լսողներ, ողջունում եմ նաև Հայաստանի հանրային ռադիոյի Facebook-յան էջի մեր հետևորդներին։ Եթերում անվտանգային միջավայրն է ես Բարեգամ Ղուկասյանն եմ։ Այսօր խոսելու ենք զենքի շրջանառության մասին օրենքի, այս գործում ռազմամարզական կառույցների գործունեության ակտիվացման եւ հարագից հարցերի մասին հյուրը Ազգային ժողովի պատգամավոր, Պաշտպանության եւ Անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Վիլեն Գափրելյանը, բարև ձեզ մանոս Գափրելյան, շնորհակալ եմ մեծ յուրաքանչյուրի համար։ Համապարփակ անվտանգային համակարգի կայացման գործում անկյունակարային են Զենքի մասին օրենքում փոփոխությունները, դրանց մասին վստահեմ տեղեկ եք, որոնց համաձայն Զենք կրելու թույլտվությունը ազատականացվում է։ Փոփոխությունները ինչ ակնկալվող արդյունք են ապահովելու եւ ինչ մակարդակի են հասցնելու անվտանգային սպառնալիքներին դիմակայելու մեր քաղաքացիական կարողությունները, այս հարցից սկսենք։ Շնորհակալ եմ, մի անգամ Ա, զենքի շրջանառության կարգավորման ու մասին օրենքի փոփոխությունը, այո, ճիշտ եք, դրան համապարփակ պաշտպանության եւ անվտանգության համակարգի մաս են կազմում կարեւորագույն էլեմենտներից է, բայց ոչ ամենակարևորը, գուցե նայեմ ճշտադրեմ, դուք Ձեր խոսքում ասեցի ազատականացում զենքի, բայց օրենքը չի ընդդերում ազատականացում օրենքի այդ արմով, որ ինքը շատ ավելի կարելի ասել նախորդից խստացվելը, բայց մի կարևոր Վահադրիչներ դerve, դա քննական կարգն է, որով որ հաստացի մենք հrazene tramadreluenk, ոչ թե այն մարդուն, ով որ ունի հնարավորությունները եւ համապատասխանում է նախոր, նախորդ օրենքի չափորոշիչներին, այլ այն մարդուն, ով ու որ ուն, գիտելիք ունի ցանկի վերաբերան եւ կարողանում է այդ ցանկը դիրապետել հանվտանգային եւ պաշտպանունակության տեսանկյունից ընդհանուր արման փանրային արումով ինչու՞ ამը կարևոր զենքի մշակույտը նախ եւ առաջ առաջնային ըստիծ դա հոկեբանական, բառը հոկեբանական բաղադրիչն է, երբ որ քաղաքացին առնվազն մի անգամ իր կողքը կը քրակոցելը ցած լինում, չեմ ասում կը քրակում է, կը քրակոցելەس լինում։ Ահա երկրորդը, իհարկե, պատրաստված քաղաքացին, որը որ գիտի ինչ է ձենքը, գիտի ինչպես կարելի է այդ ձենքը դիապետել, եւ երբ որ voraki et arumov bashqumenk nayev khanaki, aisink'n inchu amara da arvum, vor otev du unenumes paistazor, voro vor du patrasmakan kam razmakan iranvichakum partavor es hanel votkhi. Mi harts e, epor du uhaki hanumes votki yegats et resursi paistazori, mi harts e, epor du karohanumes khanak'a voraki het hamematel kopi tasats yev du votkies hanum patrastvas mark markants da անվտանգային տեսանկյունից կարևորագույն շատ կարևորագույն զսման մեխանիզմ է երբ որ քո հակարակորտները տեղյակ են որ դու x ժամանակում կարողանում ես ոթքի հանել եւ զինել x հակակցիների քանակը իսկ գործող պահեստազորը այսօր ի վիճակի է իրականացնել այն գործառույթը ինչից որ ակնք ինչ որ ակնկալվում է նրանից այսինքն պատրաստ տնա զենքին անկախ նուինչքան որ 44 հայրա պատրեազմը ցավոք սրտի ցոցա տալի թե համակարքային արումով մենք որ քան շատ բացթողումներ ունենք, թե հենց պայստազորի մասով թե անհատապես, թե համակարքային արումով մենք բացթողումներ, մեզ բացթողումներ ունենք եւ փաստը աստիս կանեմ նրանوں, որ դեռ ոչ այս պահը գիտակցելով այդ մեր բացթողումները, մենք այդ բացթողումները դեռ չեն կարողացել հաղթահարել եւ ըստի գործող պայստազորը վորակի տեսանկյունից թե անհատապես թե համակարգային առումով թե փոխհամագործակցության մեջ զինված ուժերի հետ մեծ բաստոհոմներ ունենք, բայց այնուամենայնիվ նույն ցանկի մասին օրենք օրենք նոր օրենք եւ այդ թվում այդ ալ գործառույթներ միտված են նրա որ ապագայում մենք կարողանանք այդ բացասական դիսբալանսը շտկել Ա, օրենքի օրենքի ընդիմախոսները ընդդիմում են որ Զենքի Ձերկ Բերման ազատականացումը վտանգ է գրում իր մեջ հանրային անվտանգության, ռիսկերի մասին ընդդումները ի՞նչ է կարծում ավելի շատ մտահոգություն են թե իրական հիմքեր ունեն նախ պետք է եւս մի անգամ կրկնեմ որ Զենքի շրջանառության կառկավի մասին օրենքում բացարձակապես խոսք չկա ազատականացման մասին մեր նախորդ օրենքը շատ ավելի ազատական է եղել Կանզի կարողանում է ողորք կապոխ հrazen ձերդ ել 2 հատ պետական փաստաթղթով Բայց բարձրապես հանրային դիսկուրսում ազատականացում բառը հաճախ է շեշտվում, ես դրա համար եմ այդ մասին հոսում։ Գուցե գուցե որպես գործընթացի նախաձեռնող Գուցե այն կալվում է։ Գուցե որպես գործընթացի նախաձեռնող որոշակի արումով իսկս բանը ես մի քիչ պատշաճ չեմ ներկայացրել դրա համար այնպես այն կալվել, բայց ես վստահաբար կարող եմ ասել, որ հետագա քննարկումների, բանավեճերի ընթացքում հանրային արումով այդ սխալ ընկալումը կարող հացահարել, այդ ընկալումը միանշանակ մնում է, որ այլ հավզություն չունի հանրության մեջ։ ը եւ այդ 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 արումով այսքանը ինչ վերաբերվում է ռիսկերին։ Ռիսկերին մտահոգություն ունեմ։ Ազատականացման մասով, չազատականացման մասով, եթե որ մարդու ձերքը կա, հrazը, այո, իրենից ներկայացնում է արդենիս ռիսկ։ Ինչու է նոր օրենքը այդ արումով որոշակի ավելի խստացնում գործընթացը, որովհետեւ երբոր դու հանձնում ես քնություն, քես թույլտվություն տված պետական կառույցը քես ճանաչում է։ Այսինքն հասկանում ես, քո գիտելիքը դու ոչ թե գնում ես երկու հատ 파ստա թուղթ ես বেরում եւ դառնում ես զուտ ворսոր նյութի անդամ եւ հագից գնում ես այն, զեն, քես զենքես առնում քես համար։ Բայց դու որոշակի գործ ընդհանրացես ասում շատ ավելի բարդ, որովհետեւ դու պետք է հանձնես քնություն, որը որ իրենց ընդհանրում է։ Տեսական, տեսական չէ երկար ինստանցիա չի, տեսական եւ պրակտիկ մաս, տեսականը ահ դա գիտելիքնա կոիմացությունն է օրենքների մասով այդ թվում զենքի վերաբերյալ եւ այդ թվում պատասխանատվության օրենքների մասով այսինքն երբ որ դու խախտես կանոնները զենքի հետ վարվելու ինչ պատասխանատվություն ես դու ենթարկվում պետքա քանակացին դա իմանա երկրորդը պրակտիկն պրակ, азоտ այսինքն կո պատկերացումները կո գիտելիքը զենքի մասին եւ կո քրակային ունակությունները այդ թվում նաեւ այդ առումով դա ռիսկերի կարավարումը որոշակի առումով Իշպես նաև պետք է ասեմ, որ Հայաստանի հանրապետությունը ունի ամենայնիվ ստատիստիկան հուշում է հետևյալը, որ օրինական հrazenից տասնյակ տարիներ շարունակ, եթե դեպքեր են տեղի ունեցել, ապա նրանք չեն գերազանցել 5-ը, verchîn 5 տարվա ընթացքում տարեկան միջինը 2-3 դեպքի աղել, որից մոտավորապես 70%-ը տեղի է ունեցել ապարքեվատրված զենքով։ Ա, واسմատիվ, ենթադրություն ունեցող դեպքեր կարող է մատնանշել ես վերջին 5 տարվա աընթացքում։ Եվ ես մի անգամ ասեմ, սակայն, այո, հրազանը իրենից ռիսկ է բարունակում։ Եթե որ ավելի շատ մարկանս մոտ զենք կլինի, այս փոփոխությունից, օրինական զենք, զուտ ստատիստիկ կարող են ենթադրել, եթե տարեկան ունեցել ենք 3 x քանակի օրինական հրազանի պարագայում, եթե այդ x քանակը շատանա, ապա դա կարող է դառնալ 6։ Այո, այդ ռիսկը գոյություն ունի միան նշանակ բայց այդ ռիսկից ելնելով այնուամենայնիվ պետքա ֆիքսենք որ քաղաքացիների համար ինքնապաշտպանական զենք ավելի հասանելի դարձնելու հիմնական նպատակը հանրության պաշտպանակությունը բարձրացնելն է ինչ որ ազդելու է անվտանգության համակարգի վրա եւ ընդհանրապես անվտանգ անվտանգային մթնոլորտի վրա եւ ռիսկը կա, բայց այնու ամենայնիվ այդ ռիսկի չգնալ չի կարելի, քանզի մենք ապրում ենք նմանատիպ անվտանգային միջավայրում եւ տարածաշրջանում, այդ թվում նաեւ կուզում առանձնատուկ մատնանշել, որ Հայաստանի հանրապետությունում տարեկան միջինը 60-ից 70 դեպքեր են տեղի ունեցել а անորինական հրազենով եւ այդ արումով օրինական հրազենը քառակուսի մոտ եւս the speech մեխանիզմը հанզի եթե ես հանցագործ եմ եւ ունեմ անորինական հրազեն իսկ հանցագործու քանկում օրինական հրազենով հանցագործություն չի կարելի արդեն գիտես որ իմացինդ էլ ունի զենք դա դա абսուրդա եթե ես հանցագործություն պետք է կատարեմ ես իմ անունով գրանցված զենքով միանշանակ չեմ գնա դառնեմ բայց եթե ես հանցագործ եմ եւ ես ուզում եմ իմ Զենկով հանցագործություն կատարեմ, իմ դիմացը այսպես նույնպես մարդ է լինելու, եւ եթե ես գիտեմ, որ ինքը զինված է, դա բառը առնվասով զուգշկ կլինեմ, առնվասով զուգշկ կլինեմ։ Այսինքն հակադարձ զսպիչ մեխանիզմն է, այս զսպիչ մեխանիզմը եւ հենց դրա համար է, երբ որ մենք խոսում ենք ապահովանունակության եւ անվտանգային համակարգի մասին, արդեն տարածաշրջանային, տարածաշրջանային այի թվում մարումով հաշվի առնելով մեր մարտահրավերները, եթե անհատական դեպքում դա զսպիչ գորձոն է, իսկ դա փաստ է, որ դա զսպիչ գորձոն է, ապա ավելի մեծ դրամաչափերի մեջ դայավես հանդիասանում ես զսպիչ գործոն։ Արդեն ուժի մեջ ե, զենքի ման ման մասին, է Զենքի շրջանառության կառկավորման մասին օրենքը, եթե չեմ սխալվում, այո, այո վարչարարական եւ տեխնիկական ի՞նչ խնդիրներ կան։ Կիրառությունը, չգիտեմ, լիարժեքա հիմա թե՞ չէ, եթե ոչ, այո, լիարժեք դարձնելու համար։ Ցավոք սրտի այդ փաստն է պետք է արձանագրենք, որ դեռ ոչ էսպա հա լիարժեք չի կիրառվում, անընդհատ ինչ որ խոչընդոտներ կան իրավաբար առավարչական, վարչարարական, բյուրոկրատական, բա եւ այդ արմով արդեն շուրջ դարձել է, եթե չեմ սխալվում, 2 2 տարի նախաձեռնման պահից սկսած, եթեոր օրենքը դրել են շրջանարության մեջ, ինչ ուզում ենք իրան իվերչոլի արժեք աշխատացնենք, դա այդքան էլ լավ չի, բայց այնուամենայնիվ այն այս մեջ լարժեն չկայացած համակարգերի պարագայում որոշակի առումով դա էլ է ընդբեռնելի, չենք ընկճվում այդ առումով, աշխատում ենք, փորձում ենք այդ խոչընդոտները հաղթահարել։ Ներկայիս պահում, որը քանի որ այդ քննությունը լարժենք անցկացվի, Մենք բնացել է մի հատիկ տեխնիկական խնդիր, այն է, որ կան մի քանի կազմակերպություններ, որոնք որ արդեն թույլտվությունն ունեն քնությունը անскսնել, անց անցկացնելու, անունները թույլտվեք չմատնանշեմ, որpiece գովաշ չլինի, այնուամենայնիվ դա բաց դաշտ է է տարումով։ Աս պահի դրությամբ ներքին գործերի նախարարության հետ մի հատ տեխնիկական, ոնց որ փոчնդոտ ունենք, որը պետք է հաշտարենք, դա այն է, որ քնությունների օրերին արդեն նախին գործերի նախարարությունը պետք է իրենից ներկայացուսիջ ու հարգի։ Դա արել ենք նրա համար, որովհետեւս այնտենս փոուզեսման մեխանիզմի աշխատի։ Վերահսկողություն, վերահսկողությունն են լի, այթեև նաև կոռուպցիայի բացառման տեսակյունից մի այդ փոքրիկ խնդիրնա, որը որ առաջական կշտկվի եւ կարծում եմ շուտով շատ կար ժամանակում գուցե մի քանի օրերի ընթացքում հայաստանի հանրապետության գալինի արդեն առաջին հայակացի, որը քննական ղարքի միջոցով հնարավորություն կունենա ունենալ իր առաջին հրահանգը։ Այդ, հրազան... այդ կազմակերպություններն անցկացնելու են քննությունները։ Այո, ճիշտ հասկացա։ Արտոնագրեր ունեն։ Կազմակերպությունները անցկացնում։ Կարող են անցկցնել 10 հոգի մինչև այդ քնությունը, կարող են անցկցնել այն թվում նաև այդ քնությունը, բայց թույլտվությունը միանշանակ այդ քնության արդյունքի հիմնան վրա դրամադրում է պետությունը։ Ինչ գործընթաց է ընդհանրում որենք իրավունքի ձերբերման համար եւ ինչ ինստանցիաներով պետք է անցնի քաղաքացին, որը ուզում է ցանկ ձերբերել եւ ունենալ ու առասարակ ինչ տիպի ցանկի մասին է խոսքը։ Քաղաքացին Կա դիմում է համապատասխան տարածքային ըստիկանության բաժին, համապատասխան փաստաթղթերը ներկայացնում, որը որ ըստիկանության բաժնում իրենից կպահանջեն ա հետ այդ ղայում արդեն դիմում է համապատասխան կազմակերպության քննությունը անցկցնելու համար քննությունը գնուսանը մասնակցում, ստանում է իր դրական գնահատականները այդ քննության միջոցով, այի թվում ղրքին վերադառնում է ռոստիկանություն, ստանում է լույթտվությունը եւ գնում է զենքը։ Ինչ տիպի զենքերի մասինն է խոսքը։ Ստեղ այդ առումով ինձանից շատ ավելի լավիանշանած խոսեմ զենքի մասնագետները а որովհետեւ այնուամենայնիվ որքանով էլ մենք օրենքի մեջ բավականին լուրջ փոփոխություններ են կարել այն առումով որ մեր մոտ զենքերը չդասակարգվեն հին սովետական ոչով բայց այնուամենայնիվ այսպես ասած շրջադարձային փոփոխությունները դեռ չենք չեն կարé որը որտեւ ժամանակակից աշխարհում այնուամենայնիվ շատ դժվար է տեղամանագիցը գծել հակակաթյական եւ մարտական ազնքի միջև ժամանակակից աշխարհով աշխարում դրան գրեթե գրեթե նման հրազենները ըստեղություն դա ես փու ես փուլում մենք փոխել են հին սովետական դասակարգումը որոշակի առումով այithվում ձևակերպումը թե թե դա ինչի մասին է բայց նաեւ փորձը միջազգային եւ այithվում նաեւ հայաստանի հանրապետության եղած պրակտիկայով ցույց է տալի վար որ, وراշակի ժամանակից մենք դասակարգումներին եւս մեկ անգամ պետք է հարադառնանք եւ իրենց դարձնենք շատ ավելի ժամանակակից եւ շատ ավելի արդիական Ա աշխարի դասակարգումներին խոսքը նոր տիպի ցինկերի մասին չի այնուամենայնիվ աշխարը առաջ է շարժվում աշխարը զարգանում է եւ նույն ցինկը կարող է ունենալ բազմաթիվ մոդիֆիկացիաներ որը որ ըստեղության կարող է որish մեր դասակարգումով կարող է փոխել իր դասակարգումը բայց այլ երկրներում իր դասակարգումը չի փոխվում իր դասակարգումը մնում է նույնը փաստացի այտեղ տեխնիկական խնդիրներ են հիմնականում գրկին ասեմ այտեղ ավելի շատ դա սենքի մասնակցելների խոսալու տեղն է այդ առումով որպես հասկանալ ժողովի պատգամա որ իմ դերը լսելնա խնդիրը հասկանալն այդ այդ խնդիրները շատ կեննա ինչ համար ես միանշանակ պատրաստ եմ մաքսիմալ հնարավորինս աջակցել։ Հայաստանում կան պրոֆեսիոնալ ցանկի վաճառվող վաճառքով զբաղվող կազմակերպություններ, ովքեր լիարժեք մարտական ցանկ ցանկ կրել, ներկրելու և վաճառելու իրավունք ունեն։ Միանշանanak կան հայաստանի հանրապետությունում նմանատիպ կազմակերպություններ, որոնք զբաղվում են ցանկի ներմուծմամբ եւ արտահանում, դա տեղի ունենում Պաշտպանության նախարարության Համապատասխան Թุลտվությունների եւ այթեւուն ներքին գործերի նախարարության Թุลտվությունների ներքո։ Այո, իհարկե գույություն ունեն։ Զենք-զինամթերքներ, մուծող, կազմակերպություններ։ Ա դանոր դաշտի Հայաստանում, բայց ինքը որոշակի արմով մեր նոր օրենքը հույս ունենք, որ այդ դաշտին դաշտում այդ որոշակի փոփոխություններ կմցնի, որովհետև նոր օրենքը այսպես ասեմ, որոշակի արմով դաշտը բացում է а եւ կարող են այն դաշտում հայտնվել այդ թվում նաեւ նոր խաղացողներ, որոնք որոշեն կներմուծեն քարտը, հանեն, քարտադրեն, այդ թվում նաեւ Հայաստանի հանրապետությունով։ Եվ հենց չի ասեմ քանի կազմակերպություն, բայց կարող եմ միանշանակ ասել, որ փոփոխ նոր օրենքի ուժի մեջ մտնելուց հետո ունենք արդեն նոր կազմակերպություններ այս դաշտում։ Պողոս Գապրիլյանը ըստ այսօրնքի իրական արդյունքը տեսնելը առանց ռազմամարզական ծառայностей աշխատանքի գույքի թերի կլինի, եթե չասենք որ արդյունավետ։ Վերահսկողը պետական ինստիտուտներն են, սակայն իրականացումը պիտի նաև, այսպես ասենք, ապտվիրակվի ռազմամարզական ծառայներին, ի՞նչ խոչընդոտներ կան այս հարցում։ Իսկես դες հարց եմ ուզում տամ, ինչու է դուք ըտնում որ պետք է բարտադերի ապտվիրակվի ռազմամարզական կազմակերպությունների նորտադի չշփاط վերակվի, բայց ցանկալիա, որովհետեւ ռազմամարզական կառույցները իրենց վրա բավականին հոգս կվերցնեն, չէ՞։ Եթե ես ու դուք խնդիրը դիտարկում ենք, ի սկզբանե ինձ խոսածած, որով որ ձեր առաջի հարցում հնչում է համփարփակ աջակցության եւ անվտանգության համակարգի ներքո, ապա միանշանակ ռազմամարզականների դերը zenki orenki շրջանակներում շատ կարևոր է եւ փոք կապակցված է բայց եթե այդ այս դաշտից չնայենք ապա որպիսի ինքնապաշտպանական միջոցը քաղաքացիներին ավելի հասանելի դառնա պարտադիր չի ճեշտը դնել ռազմամարզական կազմակերպության վրա կարող ենք սովորական հրաձգարանի վրա ճեշտը դնել որովհետեւ այնուամենայնիվ հրաձգարանը եւ ռազմամարզականը դրանք տարբեր բաներ են Այո, ես կարող եմ հրաժարական բացել բիզնես նպատակներ հետապնդելով։ Ռազմամարզականը գահապարական կարոց է, այս է տես, այդ տեսակյունից։ Բայց ռազմամարզականը ել կարող են չ հրաձգարան դержа։ Իհարկե ռազմամարզականը կարող է հրաձգարան, բայց հենց այդ քանդքի հրաձգարաների դաշտը փակ չ է եւ միայն մեկը չի կարողանալ բոլորը կարող են անել։ Ռազմամարզականը կարող է անել, որտիսի իր նպատակները եւ գահապարները իրագործի։ Ես կարող եմ զուտ բիզնես նպատակներից ելնելով այդ հրաձգարանը բացել եւ այդ նույն հրաձգարանով մարքանս թե որ գրական պատրաստության դասընթացներ տալ, դա, թե եթե ու ցանկություն ունենամ կդիմեմ պետությանը, կստանամ քննություն անցնելու թույլտվություն։ Այսինքն, այստեղ այդ բանչան են, տանանջատում չանենք, բայց վերադառնալով համապարփակ պաշտպանության եւ ամենտանգության համակարգի տեսանկյունից, այո, ռազմամարզականները շատ կարևոր են այդ մասով։ Ես ինքս շատ կարևորում եմ ռազմամարզական կազմակերպությունները, որովհետեւ դուք մի կարևոր բան ասեցիք, այո, հոքս հաստականում է նրանում, որ պետական համակարգը, նախնական զինվորական պատրաստության տեսանկյունից եւ պայստազորի եւ ակտիվ պայստազորի տեսանկյունից վերապատրաստումների mass-ով պետության ռեսուրսները չեն բավարարացնում։ Ես կարծում եմ, չկա տենց մեկը զինվաց ուժերում, որ կարող է ասել, որ այդ ֆունկցիան, որը որ դրված է, զինված ուժերի վրա, իրանք կարողանում են լարժែក իրագործել, չեն կարողանում, եւ հենց այդ առումով է այդ տեսանկյունից ռազմամարզական գազམ་ակերպությունները շատ կարեւոր են՝ պետություն, մասնավոր, հասարակություն, այդ երանքյունի համագործակցության տեսանկյունից։ Ահա, այս ռազմամարզականների mass-ով ձեզ նաեւ ասեմ, որ Զինքի շրջանության կառկավորման mass-ի օրենքում իսկս բան է ար ինպերատիվ գրված էր որ քննական կարքը պետք է անցկաստեն ռազմամարզական կազմակերպություններ դա գույցը որոշակի արմով ին որպես նախագծի հերինակ որոշակի արմով տեխնիկական սխալմունքը տեղի ունեցել որովհետեւ ապա այսինքն ատեստավորումը բանա որ պիտի անցկաստեն հա իսկ այս բանը այտենց այդ այսպես ինպերատիվ գրված էր բայց այդտեղ մենք կանգնեցինք այլ այլ խնդրի առաջ խնդիր կար ինչի ռազմամարզական կազմակերպությունը ի իր ավոնքի տեսանկյունից օրենքի տեսանկյունից է դաշտը ինձ մոտ բաց է ռազմամարզական կազմակերպությունների mass-ի օրենքի ինչ ու մենք ճունենք ա ճունենք մենք օրենք հենց ելնելով զենքի շրջանառության կառկավորման mass-ի օրենքում ինձ հետ իմպերատիվ դրված կետից որը որքան կը կարկնվեմ գուցե նաև իմ սխալմունքն է եղել, չի՞մ կանգնելու յեղած խնդիրները եւ փոխհարաբերությունները պետություն մասնավոր եւ նախաձեռնել ենք նաեւ ռազմամարզական կազմակերպությունների մասին օրենքը, շրջանառության մեջ դնեցինք եւ այդ եր խնդիրները արընչվեցինք, շատ դրամաբանական, շատ բարձթարկված, շատ հիմնավոր մեր կառավարության գործունեության կողմից հետ քաշեցինք այդ օրենքը, բայց մինչ օրս

սենսացիաեմ դուք pues, ամեն շատ պատ քննարկումներ ունենք ռազմամարզական բայց առայժմ որենքը հետ է կանչել ու նրանք հատման կողմը բայց բայց միանշանակ այդ օրենքը մա ըստis պետք է ընդունվի եւ Հայաստանում պետք է լինի ռազմամարզական գազ մեկերպությունների եւ գործնեության մասին օրենք որովհետեւ առանց այդ օրենքի հանրային առումով եւ այդ թվում պետություն Ա, հասարակական կազմակերպություններ, որոնք որ զբաղվում են ռազմամարզությամբ, որքան էլ կան դրական կամ բացասական կողմեր, այդ թվում նաև արհեստական Իխ, ստեղ, ստեղ, ստեղծված խնդիրներ, եւ կարծում եմ, երբ որ կլինեն պատշաճ իրավական հիմքեր, որոնց հիման վրա ռազմամարզական կազմակերպությունները կգործեն եւ պետությունը հնարավորություն կունենա իրենց հետ փոխհամագործակցելու, Ա շատ ավելի դրական եւ արդյունավետ իրավիճակ կունեն։ Արհեստացին ինչ գործոնների մասին խոսեցիք։ Արհեստացին գործոնները, որ շատ դեպքերում լինում է, որ ռազմամարզական կազմակերպությունները քննի մեջ չխորանալով Ա, համեմատում են մասնավոր ռազմական կազմակերպությունների հետ, այն պարագայում, երբ որ իրենց գործարարությունները 180 աստիճանով տարբեր են։ Ռազմամարզական կազմակերպությունները գլոբալ արումով ունեն 2 ծառայություն մատուցելու որը դա ռազմական զինվորական պատրաստությունն է եւ պայստազորի վերապատրաստումն է մասնավոր ռազմական գազմանկերպությունները ունեն երկու ծառայցուն մատուցելու ուղի դա հաթուկ օբյեկտների պահպանումն է եւ մարտական հա, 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 մարտական գործողություն. գործ, գործողություններին մասնակցելը եւ խառնել այս երկու հասկացողությունը առաջինը ճիշտ չէ երկրորդը այդ արհեստական խնդիրը, որը, որը, որ հնչեցվում է, որ կարիզք, եթե ռազմամարզականը կարող է դառնալ մասնավոր ռազմական կազմակերպություն, այդ ռիսկը որոշակի առմով գույություն ունի, բայց գույություն ունի այն դեպքում, երբ որ դու ռազմական մասնավոր ռազմամարզական կազմակերպությունը իր գործնությունն օրենքով չես կարգավորում։ Ա, որովհետև ճի կա աշխարում մի օրենսդրություն, որը որ կազմանի մասնավոր ռազմական կազմակերպության գործունեությունը։ Դրանք աշխարում ապօրինի կազմակերպություններ են փաստացի։ Եվ երբ որ մենք չենք դեր մինչե՞ս աղա ճունենք ռազմամարզական կազմակերպությունների մասին օրենք եւ իրանց գործնեության մասին օրենք, իսկ երենք զարգանում են, որովհետեւ պահանջարկ կա այսպես թե այնպես հանրային, ա մենք կարող ենք վերել եւ հասցնել այդ ռիսկին այնու ամենայնիվ որը օտեր փաստացի ինչ հետ է տեղի ունենում ռազմամարզական գազམ་ակերպությունների հետ։ Այդ դա գաղափարական մարքանս միավորում է, որ անհատ անհատապես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ունեն զենքի դุลտուվություն։ Այ եւ ֆ, բայց փաստացի վերահսկվում են հասարակական գազམ་ակերպությունների մասին օրենքով միայն а իսկ հասարակական կազմակերպությունների մասին օրենքը վերահսկողության տեսանկյունից բավո երբոր դու զբաղվում ես ռազմամարզությամբ, իսկ ինքնին ինձ համար առանձին գործարույթ է։ Դա այն գործարույթ չէ, որը որ, որ հասարակական բոլոր հասարակական կազմակերպությունները զբաղվում են ինքը նեղ մասնագիտական, անվտանգային եւ պաշտպանական բਹਾդրի չի հետ կապված գործառույթը հասարակական կազմակերպությունների մասին օրենքը իրեն ռազմամարզականների նկատմամբ պերակցություն իրագործելու համար բավականին tool է։ Ա ինչի համար եւ պետք է ռազմամարզական կառույցների մասին առանձին օրենք որ աշխատեցնի այն երանկյունի ներերեցունեմ խնդրում որի մասին մի քիչ առաջ խոսեցի։ Միանշանակ, այո, ճիշտ է, ես խորապես համոզված եմ, որ այդ օրենքը պետք է առաջինը պատճաշ վերահսկողություն իրականացնելու համար ռազմամարզականների նկատմամբ, որտեղ ասեմ, ներբություն պետք է ասեմ, ստացվել է այնպես, որ մենք բոլորս գիտենք, מי ո՞ն է ռազմամարզական, </body>որոնք որ դաշտում երևացող եւ հայտնի են, բայց 1 2 3 10 չի։ mm -hmm. Շատ ավելի շատ են եւ ա, եթե սկսեմ խորանալ թե ովքեր են այդ ռազմամարզականների ստեղծողները եւ հեկավարները կարող են շատ ավելի մեծ ռիսկեր տեսնել նրա մեջ նրանց մեջ քան դաշտում երևացողների մեջ իրականում բայց այդ դաշ չմտնենք այդ թողենք մեր այստեղ է զտում պետ մի խոսքով այսպես մի ասեմ։ Միանշանակ օրենքի նպատակը դրանցից մեկն է նաեւ եւ երկրորդը այո այդ օրենքի իրավական դրույթներով եւ հիմքերով հնարավորություն կստեղծի այդ Ձեր մատնանշած այդ թվում Եռանկյունին պետություն, մասնավոր հասարակություն փող համագործակցության ստեղծելու եւ այդ փող համ, համագործակցությունը նոր մակարդակի վրա դնելու հարց։ Այսինքն համապարփակ անվտանգային միջավայրի ընդհանուր գաղափարի համար, այսպես ասենք, նախ ռազմամարզականի օրենքն է շատ կարևոր, որ երանքյունին աշխատացնել, նոր հետո անցնել միューズ ոչ փակած կարևոր բաղադրիչներին։ Դա համապարփակ ապահովապաշտպանության և անվտանգության։ Խոսեցինք, որ զենքի ռազմականը բաղադրիչը շատ փոքր է հատած։ Դա շատ փոքր է այդ համաձայնությունը, այո, շատ փոքր է, բայց համապարփակի խնդիրը հենց նրանում է, որ այնտեղ անկարևոր գետեր չկան։ Այնտեղ բոլոր գետերն են կարևոր կլնի դա ռազմական բաղադրիչ, քննի տնտեսական բաղադրիչ, քրթականը, արտադրողականը։ ցանկացած ցանկացած պետության մեջը մեջը լ այդպես իրականում։ Մենք որևիցե մեկը ըստեղության չենք տարանջատում։ Գաղափարի տեսանկյունից, բայց գործառույթի տեսանկյունից, եթե հոսքում ենք արդեն գործանել, մեր մոտ այդ դիսբալանսներ է ստեղծվում, որտեղ օրինակ Հայաստանի Հանրապետությունում 35 տարի շարունակ գիտուցանը փաստացի որևիցե մեկը լուրջ դեր չի առնznacր գիտության համար։ Հա, բոլորըս խոսում ենք, բոլորըս կարևորում են գիտությունը, բոլորըս կարևորում են քրտությունը, բայց որպես այդտեսի ջանկ եւ ներդրումը պատշաճ չէ ըստի այն մարտահրավերներին, որը որ մենք ունենք եւ մեր պետության արժեք цаրացած են, եւ այդ առումով այո, ինքը ինք տես ինք փոկը կարևորագույն էլեմենտը։ Էլեմենտն է փոկը, ասենք կարևորագույն էլեմենտներից մեկն է եւ հույս ունենք շուտով կկարողանանք այդ աչքի դավական հիմքերի հիմամ վրա այդ փոհ համագործակցությունը դնել։ Ա, Մեզանում լավ ուսումնասիրվում է այսօր համապարփակ անվտանգային համակարգի այն հայեցակարգը, որն արդեն շատ հատկապես արդյունքային եվրոպայի երկրներում մեծ փորձառություն ունեն, այսպես ասենք, այդ համագարքի գիրառության առումով։ Համապարփակ պաշտպանության եւ անվտանգության համակարգը մեզանում Եթե ասենք հանրային Արմով 18-ը ու՞մ է թե ո՞չ, կապնեմ որ չէ, չի ուսումնասիրվում, բայց կան բազմաթիվ անհատներ, մասնագետներ, Ի, իր ջանկը նաե որոշակի Արմով հենց այդ մասնագետների եւ այն մարքանց միջոցով, որոնք որ նո արնավազն 44 օրյայից հետո սկսել են խոսել դրա մասին ավելի բարձրացային Էդ մարկանս ջանկի միջոցով հա պետությունը սկսել է եւս, ըу ասեմ, ուսումնասիրել, աշխատել, վերլուծել այդ համակարգի նպատակահարմարությունը եւ արդյունավետությունը։ Որոշակի ջանկ է գործ ղործադրում փոխհամագործակցության տեսակյունից մատնանշվածած մասնագետ մասնագետների եւ անձանց հետ աշխատանք է տալում, այո, որովհետեւ Առնվազն ինձ համար 44 օր հայրենիքից հետո եւ ես կարծում եմ Աստանի Հանրապետությունում շատերի համար երբ որ ը մեր զինվաճույgery արчала դրված էր խնդիրը որով հաստատի մեր զինվաճույgery չեն կարողացել կատարել հհ հենց այդ թվում նաեւ չեն կարողացել կատարել որ համակարքային առումով անդողջ բերը դրվածել զինվաճույների վրա իսկ ապա դրած մի ժամանակ զինվաճույների դեր ու բերը Այդամ միջազգային թող լինի 5%։ Միջազգային փորձը maximum կարං ասենք 10%, 5-ից 7-ն է իրականում, բայց maximum կարං ասենք 10%։ Շատ փոքր է։ Зինվաց ուժերի դերը պատերազմական իրավիճակում բացառապես 1-ն է։ Մարտական գործողություններ վարելն եւ հեկավարելն է։ Այլ գործառույթ չունի, բայց մեր մոտ, քանին որ, էս ինչի նոր հասկացանք։ Դա գիտեք ի՞նչն էл հասկացանք նախ եւ առաջ պետք է 2020-ից առաջ չէ՞ կարելի դրամազին մտածել։ Այստեղ հաստի հա միանշանակ, հա, բայց գուցե մենք այն ժամանակ այն ամենայնիվ պետք է գրաֆիկացենք, որ Հայաստանի հանրապետությունը մինչ այսօրն էլ մենք գտնվում ենք որոշակի տուրբուլենտ իրավիճակում։ Այս է տուրբուլենտությունը չեմ ասում որպես արթարացում, էլ տուրբուլենտությունը չի կարող արթարացում լինի միանշանակ, բայց որոշակի դուրբուլենտություն կա, որոշակի ռուտինաներ կա, այդ թվում նաև նույն պետական պաշտոնյաների համար յուրաքանչյուր համակարգ հայաստանի հանրապետությունում ըստ էության տենց միատ մեծ ռուտինա է ինքը։ Բազմաթիվ բաներով օրենսդական դաշտից սկսած ներքին կոմունիկացիաներից վերջածած այդ իրավակարավարչական տեսանկյունից, տեղեկանքների տեսանկյունից եւ այլն, ցավոք մենք փաստացի չենք ունեցել կամ չենք տրամադրել պատշաճ ժամանակ, որովհետեւ այդ համակարգերը շատ ավելի ամուր հիմքերի վրա կայացնենք։ Որովհետեւ Հայաստանի հանրապետությունում 35 տարի է պատերազմը իրականում։ Հա, մենք 35 այդ նացել, 35 տարվա ընթացքում 3-4 հատ էսկալացիայի փուլ են ունեցել, բայց փաստացի 35 տարի պատերազմի մեջ են գտնվում։ Ես ça չեմ ասում, որպես արդարացում։ Հակառակը, ես ça ասում եմ, որ հենց այդ փաստից ելնելով է հանրությունը հա պետությունը պետական համակարգը ամենօրյա ռեժիմով աշխատելով ահա այն աշխատանքի մեջ, որոնք որ իրենք գտնվում են, այնու ամենանիվ պետք է մենք ինքներս մեզ նարավորություն տակ մտածել մի քիչ ուրիշ ձևի եւ մտածել ոչ թե միայն առօրյա խնդիրերը լուծելու համար, որոնք որ ունենք ալ ապագայի մասին նայev եւ ապագայի համար կառուցելու որովհետեւ այն մարտահրավերները որոնք որ մեր պետության առջեւ ծառացած են մենք երկու կոնե կարճաշագմկետ առումով ինչ որ մի番 ստեֆ ստեֆ շատ շատ դերություններ ունենք բաստողումներ ունենք թերացումներ ունենք բայց ըստիս ամենակարևորը դա նախեվարաշ կարողանալ տեսնելնա այդ բաստողումները երկրորդը այդ բաստողումները ճշգրիտ ձևակերպելնա երրորդը ընդունելնա ինչ է, որ մես կարծում եմ հայերիս համար ամենաբարձ բաներից մեկն է ընդունել որ մենք այստեղ ամթե դե անհատական առումով թե դե հանրային թե դե ժողովրդի թե դե ազգի տեսանկյունից որ եթե նայեմ իմ կարծիքով ամենաբարձ բաներից է դա, դա մեզ համար ընդունել որ այստեղ սխալ են եղել այստեղ պետք է այս չանենք եւ այս սխալները վերլուծելով եւ օկտագորցելով բազմաթիվ հնարավորությունները որոնք որ կան ժամանակակից աշխարհում որովհետեւ եթե Իմ ու ձեր մատանշած 88 թվականից սկսած 30 տարի առաջ ինֆորմացիա փոխանակման տեսանկյունից գիտել եքի փոխանակման տեսանկյունից այն լուրջ խոշնդոտներ բնական։ Հիմա այդ բնական խոշնդոտները գոյություն չունեն եւ այդ խոշնդոտները հartifactId արված են եւ ու պետք է օգտագործել 9past mes 9past հայստանի հարաբեության պետական շահերին եւստեղ կասեմ որ հա էլի շատ խնդիրներ ունենք շատ խնդիրներ ունենք բայց կարող եմ միանշանակ ասել որ թե հան, հանրային տեսանկյունից ինչ որ տեսնում եմ թե պետության տեսանկյունից ինչ որ եւս տեսնում եմ գուցե ոչ գլոբալ դեր ձևակերպված որպես քաղաքականություններ բայց բազմաթիվ մարքանց մասնակետների ջանք ու եռանդ եմ տեսնում գիտելիքի ներդրում եմ տեսնում որպեսի մենք կարողանանք այս տեխնիկիները հաղթահարելով գնանք եւ գուզում եմ միմանալ ֆիքսենք էլ այնպես չէլ որ հայաստանի հանրապետությունը վաղը չի լինելու լինելու է եւ դա շատ երկար է լինելու եւ մեր անելիկը մեկնա որ հնարավորինս հզորացնել Հայաստանի հանրապետությունը որովհետեւ այն մարտահրավերները որոնք որ կան եւ ծառացած են Հայաստանի հանրապետության արխիվ պետք է էդել դիտարկել որ Հայաստանի հանրապետության պատճառով չեն որքան էլ Հայաստանի հանրապետության պատճառով են աշխարհակական իրքի տեսանկյունից բայց Հայաստանի հանրապետության պատճառով չեն եւ այդ առումով մեզանից շատ քիչ բան է գահացված երանելիկը շատ հստակ նա մեր պետության առաքելությունը արձանագրել այս տարածաշրջանում եւ աշխատել որպեսի հայաստանի հանրապետությունը ավելի հյուրը լինի որ կարողանա զսպի այն մարտահրավերները որոնք որ կան եւ եթե չկարողանար զսպի հաղթահարի դրանք Հարգելի ռադիոլսողներ եւ մեր Facebook-յան էջի հետեւորդներ, Զինքի շրջանառություն, ռազմամարզական, կարուցների գործունեության ակտիվացում եւ ոչ միայն այսօր զրուցում էին ազգային ժողովի աջակմամոր պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Վիլեն Գաբրելյանի հետ խոսափողի մոտ աշխատեց Բարեգամ Ղուկասյանը, ոչ միայն անվտանգային միջավայրի հաջորդ թողարկում։